Առաջի պատերազմում զինվորականներն են հաղթել։ 16 թվականին զինվորականներն են կանգնեցրել հակառակորդին։ Եթե պետք է եղել, անհրաժեշտություն է եղել երկրում կարգ ու կանոն հաստատել, դա էլ են զինվորականները արել իրենց մասնակցությամբ։ Եւ այսօր էլ եկել է ժամանակը, որ զինվորականները երկիրը հանեն այդ վիճակից։ Որտեւ միակ մասնագիտությունը դա զինվորականի մասնագիտությունն է, որտեղ ինքը երդվելուց երդվում է, որ իր կյանքը պատրաստ է նվիրի հայրենիքին։ Ուրիշ այդպիսի մասնագիտություն գոյություն չունի։ Եւ միայն զինվորականը, որը որ եկել է մարտի դաշտից, դիրքերից, յուրահատուկ ձևի է սիրում իր հայրենիքը։ Եւ հավատացեք, առաջնագծում ավելի լավ ես պատկերացնում ինչ է հայրենիքը եւ ինչ է պետք այդ հայրենիքի համար անել, որ այդ հայրենիքը ծաղկի եւ զարգանա եւ լինի անվտանգ։ Ես ուզում եմ, որ մեր էջմիածինցիները ընտրելուց անպայման հաշվի առնեն միայն ու միայն այն հանգամանքը, որ իրանք որպես քաղաքացի պարտավոր են կատարել ազնիվ ընտրություն, չհրապուրվեն տարբեր առաջարկների։ Այդ դեպքում ոչ միայն Էջմիածինում, այ Հայաստանում կստեղծվի մի իրավիճակ, որ թափթփուկները չեն գա իշխանության։